Gyurgyan Kaskat, tsankatsats hamematutsum mer oktine. Բարի օր ձեզ։ Մի վարկան ներողություն։ Լավ, այժմնակ եթե պատրաստ լինեք, ասեք որ Բարի օր ձեզ, բարև բոլորին, բարև նրանց, ովքեր որ տանը նստած հետևում են մեզ ուղիղ եթերով, եւ նրանք, ովքեր որ հետագայում են մեզ նայելու։ Ինչպես նախորդ անգամներ մենք հայտարարել էինք, մենք պահանջում ենք 7-րդ դասարանի այս պատմության դասագրքի խոտանումը, ու նաեւ դրա հետ մեկտեղ մնացած դասագրքերը, որը այսօր կրթում են նրանցով մեր երեխաները, դրանց խոտանումն ենք պահանջում։ Քանի որ այդ գրքերի մեջ համադրումը չկա, եւ երեխաներին ոչ սովորում են տրամաբանելը, ոչ սովորացնում են տրամաբանությունը, եւ ոչ էլ տալիս են հայեցի դաստիարակություն։ Տպավորությունը այնպիսին է, որ այս ամեն ինչը արվում են նրա համար, որպեսի դաստիարակվեն եւ ստեղծվեն մի սերունդ, որը պետք է ծառայի ըստրուկի պես Թուրքին։ Այդպես պատճառով մենք պահանջում էինք նախարարի հրաժարականը։ Նկատի ունենալով, որ երկրի ղեկավարը Կիրակի օրը Telegram ալիքին, անգլիական Telegram ալիքին հրապարակավ ասել էր, որ ցանկություն ունի Եվրամիություն մտնել եւ խոսում էր բարձր մարդկային եւ ժողովրդավարության արժեքների մասին, այդպես պատճառով ուզում ենք հիշեցնենք, որ ժողովրդավարության արժեքներով օժտված որևիցե անձ, եթե իրեն պահանջում են իր հրաժարականը, ինքը վերևից քիչներ ներքև եւ գարցներ, թե ինչու են պահանջում իր հրաժարականը։ Բայց քանի որ մենք գտնվում ենք տոտալ բռնապետական իշխանության ներքո, այդպես պատճառով նախարարը վերևից չի իջնում։ Մենք հիմա բոլորի ներկայությամբ հրավիրում ենք իրեն, որ իշնի ներքև, իրեն բացատրենք, թե այն ինչ, որ ինք անում է գիտության, կրթության, մշակույթի, բնագավարի խնդիրները, դրանով ինքը տանում է երկիրը դեպի կործանում։ Եվ այդ կործանումը միայն իր տունը չի, որ պետք է կործանի, այլ կործանում է մեր բոլորի, հայ ժողովրդի տունը, հայրենիքը, այնպես ինչպես որ կործանեցին Արցախը։ Դրա համար մենք պահանջում ենք իր հրաժարականը։ Մենք շատ լավ հասկանում ենք, որ մեր այս պայքարը հեշտ չի լինելու, հանգիստ չի լինելու, խնդիրներ են առաջանալու, ինքը այդքան հանգստությամբ չի հրաժարական տալու, քանի որ իր հրաժարականը բերելու է դոմինոյի էֆեկտ ամբողջ կառավարությանը, եւ կառավարությունը ամբողջությամբ ստիված է լինելու հրաժարական տալ։ Դուք այդքան լավատես եք։ Ես իրատես եմ։ Ես լավատես չեմ։ Առիթ ունեցել եմ ասելու, մենք երբ նայում ենք բաժակին, ոմանք ասում են, որ բաժակի կեսը լիքն է, այն մի կեսն ասում է դատարկ է, բայց ես բաժակը վերցնում եմ եւ խմում եմ, ես եմ որոշելու, թե բաժակը լիքն է, թե դատարկ է։ Այնպես ինչպես որ ասացի, մենք պահանջում ենք իր հրաժարականը, եւ մեզ չի հետաքրքրում, թե ինքը, իր շրջապատը ինչպես են մտածում, մեզ հետաքրքրում է մեր երեխաների ճակատագիրը, մեզ հետաքրքրում է մեր երեխաների եւ մեր երկրի ապագան, մեզ հետաքրքրում է, որ մեր սահմանները լինեն անձեռնամխելի, մեր զինվորը լինի ապահով, իսկ ապահով լինելու համար, անձեռնամխելի լինելու համար մենք կարիք ունենք հայրենասեր, հայրենիքը սիրող, Հայաստանը սիրող եւ Հայաստանը պաշտպանող սերունդի։ Մենք պետք է այդպիսի սերունդ դաստիարակենք, չենք ուզում զոհեր ունենանք, այնպես ինչպես որ երեկ ունեցանք։ Մենք պետք է լինենք պատրաստված, պետք է լինենք զինված, պետք է լինենք հզոր։ Թշնամին հզորների հետ է հաշվի նստում, աշխարհը հզորների հետ է հաշվի նստում։ Թույլին շան տեղը չեն դնում, թույլին ֆուտբոլի գնդակի պես տշում են։ Մենք չենք ուզում տշենք։ Ես չեմ հավատում այստեղ կայնած որևիցե մարդ, այդ թվում նաև ոստիկանության ծառայողները, ցանկություն ունեն ֆուտբոլի գնդակի պես տշվեն։ Եթե մարդ կա, որ ուզում է տշվի, այսօրվա իշխանություններն են, որոնք կատարում են Ցեռան Վերգոյի դերակատարումը մեր պատմության մեջ։ Իսկ այն տարբերակ, որ նախարարի հետ հանդիպել, փորձել են նարկել այդ գրքի խոթանելու հարցը, չի քննարկում։ Անկեղծ ասած, մենք գիտենք, որ ինքը այսքան հանգիստ հրաժարական չի, մինչև որ իրեն վերևից չասեն հրաժարական տուր, ինքը չի տա։
Քանի որ ինքը կամակատար է եւ դա արդեն ապացուցել է։ Եթե նախարարը ունենար մի քիչ ինքնասիրություն, մի քիչ ինքնասիրություն, երբ Վանաձորում դուշի ցնցուղը տալիս են իր ձեռքը վարչապետ եւ ասում է տեսես ինչ գին ունի։ Ինքը այդտեղ պետք է հրաժարական տար։ Ան ինքնասեր նախարարի, հա։ Ո՞վ վարչապետի ինչ ուզում ասի, վարչապետն ասի Մածոնը սպիտակ է, ես արդեն կամ Մածոնի գույնին եմ կասկածելու, կամ Մածոնի ինքնությունն եմ սկսելու կասկածել։ Հանրային քննարկման դրվեց եւ դեմեմը ավելի շատ էր, քան կողմեմը, որքան էր որ լցոյումներ տեղի ունեցան այն հարթակում։ Դա որևէ մեկը չի քննարկում այսօր եւ ուղիղ մեկ շաբաթ առաջ հենց այսօրը կառավարության հարցոպասխանի ժամանակ Ժաննա Անդրեասյանը հայտարարեց, որ մենք ապրում ենք Հայաստանի Հանրապետությունում եւ պետք է լինի Հայաստանի պատմություն։ Եվ մի քանի ժամ հետո արդեն քննարկությունը ավարտվել էր եւ պարզվեց, որ դեմեմը ավելի շատ է, քան կողմեմը։ Սա նախադրյալ չէ, որ միևնույն է իրենք իրենց արածը անել, ասած անելու են։ Գիտեք ինչպես է, այս իշխանություն, այս արդյունքը, երբ դուք որևէ դիմումով, նամակով ներկայացրել եք, որ հանրային քննարկման էլ դրեցինք եւ հանրությունն էլ է դեմ, դուք ինչ եք պատկերացնում, ի՞նչ եք մտածում։ Գիտեք, այս իշխանությունները եւ իրենց վարած աշխատելա ոչը միայն մի բան է հասկացնել տալիս։ Իրենք ուզում են ցույց տան, որ ռուսերեն լավ բար կա, բեսպրիդել, անձեռնամխելի են իրենք։ Իրենք դա են ուզում ապացուցեն եւ դա են ուզում ասեն։ Իրենք հիմա ամեն կերպ փորձում են նաեւ սահմանադրությունը փոխել։ Եթե մենք որպես հավաքական ուժ, թեկուզ որպես փոքր խումբ, որևից է միտեղ մենք հաջողության չհասնենք, ժողովուրդը ինքը որևից է հաջողության չի հավատա։ Այդ իսկ պատճառով մենք ընտրել ենք մի օղակ, որին որ փորձում ենք հարվածել։ Մենք նույն տեղը խփելու ենք եւ շարունակելու ենք խփել։ Այնքան խփելու ենք, մինչեւ որ փլվի։ Հիմա քանի որ իրենք, քանի որ մեր քայլերը շատ կոնկրետ են, մենք շարունակելու ենք իրազեկումը, շարունակելու ենք մեր բանակցությունները բոլոր միավորումների հետ, արդեն մեզ միացել է միասին շարժումը, վաղը չէ մի օր ուրիշ միավորումներ են միանալու, մյուս մշակութային կենտրոններն են միանալու մեզ, եւ հասնելու ենք նրան, որ դպրոցները, ուսուցիչները, դասախոսները, դպրոցի տնօրենները բոլորը գան եւ միանան այս շարժմանը։ Հավատում ենք եւ գիտենք դպրոցների, տնօրենների, ուսուցիչների հետ, պատմության ուսուցիչների հետ խոսել ենք իրենք միանշանակ, այո, խոսել ենք միանշանակ, քննարկումները գնում են եւ շարունակում են քննարկումները։ Գիտեք, բոլորը սպասում են ինչ որ մեկը ինչ որ մի բան անի։ Դժբախտ, մենք սկսել ենք։ Մենք չենք ասում արեք միացեք մեզ, ինչ որ մի բան անենք։ Մենք ասում ենք արեք միանանք, իրար հետ միանանք եւ միասին փոխենք իրավիճակը։ Մենք սա ենք ասում, ասում ենք բոլորով իրար հետ փոխենք իրավիճակը։ Մենք ոչ ուզում ենք որևիցե մեկի հետևից գնանք, նախկին իշխանավորների, ոչ էլ ուզում ենք որևիցե մեկին կրկնենք։ Մենք ընտրել ենք մեր ուղին եւ գնում ենք առաջ։ Ուսուցիչները, գիտեք ինչա, ես չեմ կարող մեղադրեմ ուսուցիչին, որը կարծում է, որ այսօր եթե գա այստեղ եւ ինքը միայնակ լինի, ինքը կարող է աշխատանքից հեռացվի։ Դա անհատական մոտեցում ամեն մեկինը։ Եթե մենք մեզ գհաջողվի, հաստատ գհաջողվի, որ մեր հաջորդ միտինգներում մենք բերեն գոնե մի քանի ուսուցիչներ, լինեն աշակերտներ, լինեն նաև տնօրեններ, չեմ հավատում, որ մեր դպրոցների տնօրենները ամլացած են, չեմ հավատում, որ մեր ուսուցչական կազմը ամլացած է, չեմ հավատում, որ մեր ժողովուրդը ամուլ է։ Իրենք կգան եւ կմիանան։